Այն, ինչ կատարվում է այս օրերին քրիստոնեա Հայաստանում, մեր հայրենիքում, համաշխարհային խայտառակություն է, համաքրիստոնեական խայտառակություն է։ Ինչը ինչ որտեղ նաև հասկանալի է, դա մի ալիք է, որ գալիս է նաև Հայաստան աշխարհ, ընդդեմ քրիստոնեության, ընդդեմ քրիստոնեական եկեղեցու։ Սա ոչ միայն հակաբարոյական արարք է, ոչ միայն հակասահմանադրական արարք է, ոչ միայն հակապետական արարք է, հակազգային արարք է, այլև ուղղված է Արարիչ Աստծո դեմ, որովհետև մարդ արարածը իրեն իրավունք է վերապահում, այն էլ անարդարորեն, այն էլ անհիմն կերպով մեղադրանք առաջադրել ընդդեմ հայոց եկեղեցու հովվապետի, ընդդեմ հայոց եկեղեցու բարձրաստիճան հոգևորականությանց, ովքեր ընդամենն իրենց սուրբ պարտքն են կատարել, եկեղեցու կարգավորությունը, եկեղեցու կանոնական դրվածքը, եկեղեցու ինքնիշխանությունը պահպանելու առումով։ Այստեղ անձի խնդիր չէ, այստեղ գաղափարի վարկաբեկման, գաղափարի դեմ ոտնձգության խնդիր է։ Եվ այս խնդիրը, եթե չեն տեսնում մեր իշխանավորները, եթե չեն տեսնում դատական համակարգի ծառայողները, գոնե այս խնդիրը պետք է տեսնեին մեր հասարակության մտավորական կոչված շերտը, դասակարգը, եւ պետք է ծառանային այս բացահայտ, անարդար, անօրեն գործողությունների դեմ։ Բայց որովհետև այդ հոգեկան, հոգեբանական էպիդեմիան տարածել եւ ընդգրկել է ամբողջ մեր հասարակությունը, ես առողջ բջիջների մասին չեմ խոսում։ Հիվանդության մեջ է մեր հասարակությունը, ահա այդ իսկ պատճառով գոյություն չունի մտավորականություն, գոյություն չունի ազգային ինքնության զգացում, գիտակցություն ունեցող զանգված, որ կանգնի եւ հայրենի իշխանավորներին, հայրենի երկրի դատական համակարգի ծառայողներին ասի. «Այս ինչ եք անում։ Ինչպես եք դուք ձեր ձեռքով ձեր տունը քանդում։ Ինչպես եք դուք ձեզ ողջ աշխարհի առջև խայտառակության սիւնին գամում»։ Ի վերջո, մարդկային այս դատաստանները, այս վճիռները ժամանակավոր են։ Եկեղեցին հավիտենական է, եկեղեցին անհաղթահարելի կառույց է, որպես աստվածային մարմին։ Թող այս ամենը խորհողները, այս ամենը կյանքի կոչողները քաջ գիտակցեն, որ իրենք էլ կանգնելու են Աստծո արդար դատաստանի առջև, իսկ այդ դատաստանի ժամանակ ոչ ոք եւ ոչինչ նրանց չի փրկելու եւ չի ազատելու։